Աբովյան համայնքը դարձավ 61 տարեկան։ Շնորհավորում եմ աբովյանցիներին եւ այն մարդիկ, ովքեր Աբովյանում երբևէ չեն եղել, առաջարկում եմ 5 վայր այցելելու համար։ Բարի սրտով կամա Եթե դու դեռ չես եղել Աբովյան քաղաքում, ապա առաջարկում եմ արագ ֆիքսել տեսնելու 5 վայր։ Էքսկուրսը սկսիր Էլար դարանի տարածքից, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակ։ Ճիշտ է, Կիկլոպյան ամրոց չես տեսնի, բայց կարող ես գտնել ամենախաղաղ ու ներդաշնակ եկեղեցին։ Սուրբ Ստեփանոս եկեղեցի կառուցվել է 16-ից 17-րդ դարերում, գտնվում է 5 գերեզմանոցի տարածքում։ Այստեղից տեսանելի է Աբովյանն իր ամբողջ հմայքով։ Գալ Աբովյան և չայցելել օղակաձև այգում կառուցված հիշատակի կոթողը աններելի է։ Այս սյուներում փորագրված են անմահացած զինվորների անունները, ովքեր Արցախյան հերոսամարտում զոհվել են 90-ականներից առ այսօր։ Սյուներից մեկում անուններ չկան և սրտանց մաղթում եմ, որ այլևս ոչ մեկի անունը չփորագրվի այնտեղ։ Երրորդ վայրը Աբովյան քաղաքի այցեքարտը դարձած Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին է։ Շինարարության, քանդակագործության, ճարտարապետության եզակի գեղեցկություն ներկայացնող այս կառույցը հիացնում է ոչ միայն տեղաբնակներին, այլև զբոսաշրջիկներին։ Աբովյան քաղաքը զարդարող մի հիանալի աշխատանք կա, որը վաղուց այս քաղաքի սիրելի արձանն ու խորհրդանիշն է։ Խոսքը Կարլեն Նուրիջանյանի «Տրդատ մեծի» պղնձաձույլ արձանն է, որը գոտը մարտում է ցուլի հետ։ Պատմաբան Արտակ Մովսիսյանը պնդում էր, որ այն Միհրի արձանն է։ Ինչևէ, արձանի տարածքում երևում է հերոս Վահագն Թումասյանի անվան մարզադաշտը, որը հիմնովին վերանորոգված է և հյուրընկալում է միջազգային ֆուտբոլային հանդիպումներ։ Աբովյանում գործում է հայ-ռուս բարեկամության անունը կրող թանգարան, որտեղ հրաշալի ցուցանմուշներ կան։ Թանգարանի առջևում կտեսնեք արգիշտի առաջինի սեպագիր արձանագրության կրկնօրինակը։ Եվ վերջում էլ իմ կողմից բոնուս՝ Հայաստանում ամենաթարմ ու համեղ Պրահա խմորեղենը հենց այս քաղաքում կարող եք փորձել։ Հուսանք Աբովյանը կրող նույնքան համեղ խմորեղեն էլ կլինի։